Շատ լավ։ Հարգելի գործընկերներ, նաև վերջին շրջանում շատ լայնորեն քննարկվում էր Երևանի փողոցների հետ կապված խնդիրները, այդ թվում խորհրդանական հարցուպատասխանի ժամանակ մի քանի անգամ այդ հարցը բարձրացվեց, և ահա այս որոշումը կայացնում ենք նաև Երևանին աջակցելու, որպեսզի այդ խնդիրը լուծվի, և ուզում եմ նաև թվարկել, թե որ փողոցներում են աշխատանքները այս որոշման շրջանակներում իրականացվելու, մասնավորապես կենտրոն վարչական շրջանում, Նարդոսի փողոցի հատվածում, Չարենց, Նարդոս, Վարդանանց փողոց, Տիգրան Մեծ, ընդհանուր առմամբ 18765 քառակուսի մետր, Ամիրյան փողոցում են իրականացնելու, մինչև Հանրապետության հրապարակից մինչև Սարյան փողոցի խաչմերու կելի 18000 քառակուսի մետր, Աթենքի փողոցից Իսահակյան Իսակովի փողոտա և Ծիծեռնակա Բերդի խճուղի հատվածներում 17000 քառակուսի մետր, Ծիծեռնակա Բերդի խճուղից Դալմա առևտրի կենտրոն Աթենքի փողոց 3300 քառակուսի մետր, Թումանյան փողոցի և Խանջյան փողոցի և Սարյան փողոցի հատվածներում 25000 քառակուսի մետր, Մոսկովյան, Խանջյան, Նալբանդյան փողոցների հատվածում 22000 քառակուսի մետր, Արամի փողոցից Խանջյան փողոցի հատվածում և Հանրապետության փողոցում 2800 քառակուսի մետր, Միասնիկյան փողոտայում 60000 քառակուսի մետր, այսինքն Հերացու փողոցից Միասնիկյան փողոտա և Աճարյան փողոց, Անտոն Քոչինյանի և Զաքյանի փողոցների հատվածում 11000 քառակուսի մետր, Աջափնյակ, Շենգավիթ և Մալացիա, Սեբաստիա վարչական շրջաններում իրականացվելու են Մարտիրոսյան փողոցից Հասրացյան փողոց և Լուկաշին փողոց հատվածում 9000 քառակուսի մետր, Լուկաշինի փողոցից Սիլիկյան հին խճուղի և Ասարքսյան փողոցների հատվածներում 17000 քառակուսի մետր, Հասրացյան փողոց 16000 քառակուսի մետր, Լենինգրադյան փողոց 22000 քառակուսի մետր, Հալաբյան փողոց 46000 քառակուսի մետր, Շիրակի փողոց 14000 քառակուսի մետր, Արագածի փողոց Մայիսի 9-ի փողոցից մինչև Արագածի համար 93 շենք հատվածում 5000 քառակուսի մետր, Թամանցիների փողոցում 46000 քառակուսի մետր, Ղարիբջանյան փողոցում 2400 քառակուսի մետր, Վանթյան փողոցում 5300 քառակուսի մետր, Սեբաստիա փողոցից Շահումյան 4 փողոց մինչև Բաբաջանյան փողոց 17000 քառակուսի մետր և Շերամի փողոց 16600 քառակուսի մետր, Քանակեր, Զեյթուն, Ավան, Արաբկին վարչական շրջաններում Բաբայան փողոցում 8200 քառակուսի մետր, Քանաքերի առաջին փողոցում 4800 քառակուսի մետր, Հասրացյան փողոց Է Հասրացյան փողոց 12600 քառակուսի մետր, Մինաս Ավետիսյան փողոց մինչև Ուլնեցու հատված 5700 քառակուսի մետր, Մալյան փողոցից մինչև Գայի փողոտա 11000 քառակուսի մետր, Թամրուչի փողոց, Սաֆարյան փողոցի խաչմերուկից 18600 քառակուսի մետր, Շիրազի փողոց և ոչ թե Շիրակի փողոց։ Շատ լավ։